Հայտնի հարիսայի կաթսան Խրիմյան Հայրիկն ու մեր թղթե շերեփը 11-րդ դասարանցիները Սան Ստեֆանոյի պայմանագիրն են քննարկում։ Ինչքանով էր այն առնչվում հայերի հետ, որ կետներ, որ պատմական մի ողջ խնդիր էր լուծելու, 11-րդցիները վերլուծեցին պատմաբանի ու վերլուծաբանի հայացքով։ Կարելի է նշել Վրաստանի այդ պայմանագիրը, որ քեզը քոդի փաստերն ու Վրաստանի մեջ հայ քաղաքացիներ չեն կարողացել, որ հայ քաղաքական պատերազմից հետո էլ իսպանացիները ամենևին են պատրաստակամություն չպետք է հայտնեին հետ շարժվելու լորդ քեզոկոտից, այս հնարավորություն տվեց Վրաստանին բռնակցելու լորդ քեզոկոտին, որն էլ հետագայում արդեն նոր խնդիրներ առաջացրեց։ Հարց ու պատասխան քննարկում հայոց պատմության անցյալի սխալներ, համեմատություններ անցկացնելով Սան Ստեֆանոյի պայմանագրի, ինչպես եւ պատմության էջերում կնքված մյուս պայմանագրերի միջև 11-րդցիները կարողացան անգամ ընդգծել դիվանագիտական որոշ սխալներ։ Պատմությունն ընդհանրապես կորցնտասների շարանն է, որը հայտնի հայկական հարց առնունով ու այստեղ կարևոր ոչ թե պայմանագրի կնքվելու հենց բուն փաստն է, այլ թե ինչ գործողություններ, ինչ գործառույթներ են ազդել այդ պայմանագրի կնքման վրա, իսկ հայկական հարցը որպես process հայ ժողովրդին տարավ դեպի այդ ցեղասպանություն։ Հայերի ամենամեծ շեղումը նա է եղել, որ նրանք անընդհատ եղել են Ռուսաստանի շուկի ներքո, որովհետև մենք ունեցել ենք այնպիսի դիվանագետներ, ովքեր կարողացել են հայկական հարցը անդադ բարձրացնել։ Սակայն երբ հենց այս Սան Ստեֆանոյի պայմանագրում էլ երևաց, որ հայերի խոսքը նախ հաշվի չէր առնվում։ Պատմությունս օրինաչափությունների շղթա է, եւ մենք պատմությունը սովորելով կարող ենք հասկանալ, թե ինչեր ընդհանրապես կարող են կատարվել ապագայում, եւ գուցե երկրների արդեն քաղաքականությունը կարող ենք հասկանալ պատմությունն ուսումնասիրելով։ Մասնագետի գնահատմամբ պատմության դասակրկերում երբեմն պարադոքսներ են հանդիպում, աշակերտները նկատում են դրանք բարձրաձայնում եւ քննարկում։ Պատմությունը դա բնագիտական գիտություն չէ, որտեղ ես կարող եմ բերել Մկրտիչ Խրիմյանին, Բիսմարկին, կանգնեցնել իրար դիմաց եւ ասել իսկապես սա եղել է թե ոչ։ Ինքը սուբյեկտիվ գիտություն է, եւ հենց այդ սուբյեկտիվիզմն է պատճառը, որ առարկայի մեջ կան զանազան տարակարծություններ։ Դասակրկերում հանդիպող այսպես ասած տարախեղտությունը երբեմն բերում է աշակերտների մոտ առարկայական հիաստապության, մասնագետն է բնութագրում։ Հենց այս հանգամանքը հաշվի առնելով, այս օրինակ բաց դասերի կազմակերպում գիտելիքի ավելացման հնարավորություն է ստեղծվում։ Կիմայի Խշաթյան, Հովանես Խաչատրյան, Օրագից։